Ինքը բանի Clubhouse-ի նմանատիպն է, всё արդեն ռեյք ենք այդեն ասած։ Բարի երեկո, մանկերներ, կրկին երկուշաբթի եւ կրկին մենք այսօր էլի հանդիպում ենք Zoom Room Digital Talk Show-ի ֆորմատում, այսօր իմ հյուրն Մուշեղ Գևորքյանը, Dwork AI ստարտափի հիմնադիր, ու շատ հետաքրքիր զրույց ենք ունենալու, ընթացքում դուք էլ ակտիվ եղեք, հարցեր գրեք, եթե ունենաք, եթե չունենաք, ամեն դեպքում գոնե ողջունեք ձեռքով արեք, տենց մենք ուրախ կլինենք դրա համար։ Բարի երեկո Մուշեղ ջան, շնորհակալություն, որ այս երկուշաբթի շոկ ծանր աշխատանքային երկուշաբթին համաձայնեցիք երեկոն անցկացնել միասին։ Բարի երեկո Արտակ ջան, հետաքրքիր։ Մուշեղ ջան, այսօր շատ հետաքրքիր թեմաներից ենք խոսելու, ու մասնավորապես քո սենց ասած երեխեքից, հա, որտեղ բոլոր այդ մարդկանց, ովքեր որ ստարտափ ունեն, իրանց հետ զրուցելուց միշտ այդ զգացողությունն է, այդ մարդը խոսում է իր երեխու մասին, բայց մինչև այդ ես կուզեմ, որ մի քիչ քո մասին պատմես, քո կրթությունը, որտեղից եկար ես digital business, որտեղից եկար ես ստարտափ, ու ոնց եղավ, որ սենց մնացիր ստեղ։ Շատ լավ, այս նոր գալիս է մնում, հա, այդ միանշանակ տենց է։ Նու մասնագիտությամբ մաթեմատիկ, մաթեմատիկայի ֆակուլտետն եմ համասանի սովորել, հետո բանակում ծառայելուց հետո փոխել եմ պրոֆիլս ու computer science-ով եմ մաստերարը, բայց արդեն մաթվակի երկրորդ կուրսից սկսել էի ծրագրավորումով զբաղվել, ու կարելի ասել 3-4 թվականից արդեն software development-ի մեջ է։ Այդ ոնց մտա ոլորտ բնականաբար։ Հետո, երբ որ ուրեմն կարիերայի ընթացքում ոնց որ տենց հիմնականում եղել եմ outsource ոլորտում, վերջի company-ն, որտեղ որ աշխատել եմ, ակադեմիանում ավելի շատ սեցիանց ամերիկյան շուկայի հետ աշխատել, travel-ները լինում, ու դες մի անգամ պատահական import-ի համար մի հատ mobile application գրեցի, որի անունը Rumors էի դրել։ Mobile app-ը ինքը ագրեգատոր էր, որը օգնում էր բոլոր այդ տեղերի ստարտափները ծրուցելուց միշտ այդ զգացողությունն էր։ Okay, որը որ ագրեգատոր էր, օգնում էր ուրեմն տարբեր տեղերից լուրեր կարդալ։ Հետո եկավ MPA, որ այդ ժամանակ օրինակ ես չգիտեի ինչա ստարտափը, ինչա դեքը, ինչա pitch անել, ոնց է աշխատում առասարակ։ Ու ոնց որ տենց ստացվեց նա, որ սկսելով այդ ամենը հասկանալ, փորձելով հասկանալ, հասկացա նաև, որ մոնետիզացիա պետք ավելացնել, ու կարելի ասա տենց կամաց-կամաց ինքնաբերաբար ոնց որ մտա ստարտափ էկոսիստեմա, ու սկսեցի սովորել, այսինքն բնականաբար սկզբնական շրջանում սովորում ես, հասկանում ես ոնց է պետք առաջ տանել, ոնց է պետք զարգացնել, ոնց է պետք ինվեստորներ շփվել, ու կարելի ասել այդտեղից հիմքը դրվեց Rumors-ի, Rumors Monitoring-ի արդեն որպես B2B startup, ու փաստորեն արդեն Rumors-ը 2015 թվականից ինքը գործում է, ու դա եղավ սկիզբը, ու հա ոնց որ ես հետո հասկացա, որ ոնց որ product business-ն այն չէ, որ ես ուզում եմ զբաղվել, ստեղծելը, վաճառելը, բնականաբար գնալով փոխում են նաև պատկերացումներդ, մոտիվացիաներն են փոխում, թե ինչ ես դու ուզում startup անել, գնալով ավելի քնքի։ Այո, այնչ որ անձնական նաև որոշակի ինչ որ բնականաբար մոտիվացիաներ ես ունում, այդ փողը չի մենակ հաստատ, փողը շատ բաց մոտիվացիա, շատ շուտ հիաստափվես ու գնաս ինչ որ մի հատ ֆիրմայում հանգիստ գործ կանես, կաշխատես, բայց հա տենց ոնց որ կարելի ասել մտա այս աշխարհ, մնացած ընթացքում կարող արդեն ավելի մանրամասն պատմեմ, եթե պետք է։ Փողը իրականում ունիվերսալ չափող միջոց է, քո հաջողության չափի, չէ՞, տենց մնացածը ոչ մի բան, բայց ինքը հարց չի լուծում։ Ինքը շատ լավ մետրիկա է, այո, ինքը շատ լավ մետրիկա, ինքը օբյեկտիվ մետրիկա է, այսինքն դու աշխատում ես X գումար, ու դու աշխատում ես X գումար, որ չես կարող ասես, որ օրինակ ինչ որ պայման, օրինակ $1000-ը միշտ $100-ից մեծ է, ու երբ որ դու ինվեստոր հետ communicate ես անում, երբ որ քեզից հարցնում են traction, ու դու կարողանում ես գումարի տեսքով դա ասել, դա արդեն ոնց որ չի, այսպես ասած, տարբեր ձևով մեկնաբանվում։ Ու բնականաբար ստարտափին դա բիզնես է, ու խուսափել դրանից չի կարելի, բնականաբար պետք է լինի կարևոր
string-ից քո փողը քո revenue-ն, բայց founder-ի համար դա չի կարա լինի միակ մոտիվացիան, այլ այսինքն վերջ-վերջը ստարտափ անում ես, որ ստեղծես բիզնես եւ ինչու՞ չնայev հարստանաս, ինչը շատ նորմալ է, բայց եթե դա եղա միակ մոտիվացիան, երևի ես 1-2 տարի հետո ուղղակի կհանձնվես, ուղղակի կհանձնվես։ Ինչպես ասեմ, փողի ստարտափերները հենց առաջին հայության ժամանակ էքսիթ են արել, չէ՞, ծախում են, դες դուրս են գալիս, ասում են, всё, բրցանք։ Ինչպես ասեմ, մի հատ sense հարց էլ իրականում, էլի ես շատ ընկերներ ունեմ, ծանոթներ ունեմ, ովքեր որ այդ ստարտափ էկոսիստեմայի մեջ են, ու ամենամեծ խնդիրը, որը ի վերջո այս վերջերս նաև ինձ ուղղակի անդրադարձավ, այդ ընտանիքի ու հարազատների վերաբերմունքն է, որովհետև երբ որ դու ինչ-որ մի գործով վարվում ես, այսպես ադիրժիմի ես լինում, քո համար մնացած ամեն ինչը տենց, չգիտեմ, տուն գալուց մի հատ ձեր կառնեսը քո համար դառնում է երկրորդ, ու դու կարող ես տենց մտքերով տենց քշես մինչև տուն բարձրանաս, տենց կոմպը բաց է, շառնակես գործանել, ասեն բաց ձեր, ասես ինձ ձեր, չէ, բայց դու պատասխանել ես օքեյ, այդ փուլը ո՞նց ես անցել իրականում, կամ արդյոք անցել ես թե չէ, կամ տենց ինչ որ գախնի պիլուլա կա այդ դրան։ Դու ես նույն օրից մեկը մեկնաբանացի կոնկրետ ոնց էր հաստատ հենց որ եղել ա եւ հենց ձեզն ա եղել։ Իրականում եթե ես ամուսնացած եմ, ունեմ երկու բալիկ, ու բնականաբար այո շատ ժամանակ դու կարելի ասել տրում ես քո ընտանիքից, ու բնականաբար դնում ես քո գործի մեջ, եւ մի գաղտնիքը, միակ գաղտնիքը, որ պետք է քո առաջնորդին կինը սուպորտիվ լինի, եթե չեղավ այդ սպորտը, չեմ կարա ասեմ, չի եղել, բայց երևի մի քիչ դժվար կլինի, ու հա, ոնց որ մենք հիմա փորձել ենք տենց գործի բաժանում անել մեր տան մեջ, ոնց որ կինս ասում պատասխանատվա տան հարցերով, ես մնացած բոլոր, այդ իրականում դժվար է, ու ուղղակի երբեմն պետք է նաև տրամադրել ու ընտանիքի հետ ոնց որ գնալ Հայաստանալ կդրվել, չնայած այն արձակուրդները, որ ես ունեի, ասենք 10 տարի առաջ, որ կարող եմ գնալ երկու շաբաթ լապտոպ չբացեի, բան, դա չի լինում էլ արդեն։ Ուղղակի անհնարին է, էլի, որովհետև նախ ուղղակի դա ինքս ինքան աշխատում չես կարող, ասես մի մտածեի, կամ հա, ասենք երկրորդը երևի ստարտափի պարագայում նամանվան, երբ որ դեռ early stages, մի քիչ դա երևի շքեղություն է, էլի, ասենք ամեն ինչ ուղղակի դնել մի կողմ, որովհետև օրինակ բերեմ, եթե օրինակ քո շատ կարևոր հաճախորդից մեկը քեզ mail գրեց, նամ auto reply ուղարկելը դա շատ թանկստիկ է, ասենք կորցնես այդ opportunity-ին, պետք է փորձել բալանսը պահել, երևի ամեն մեկ ինչ որ ձև գտնում է, բայց ել եմ ասում, ան բնականաբար ընտանիքի support-ը շատ կարևոր է, մին պարագայում նույնիսկ աղջիկս է շատ լավ հասկանում, շատ է հարց է տալի ու հասկանում ես ինչ եմ անում, ու մի տեսակ ոնց որ ամեն անգամ ցանկացած pitch, ցանկացած չգիտեմ մրցույթ, ցանկացած հանդիպում, ես նախ եք պատմում եմ հարամասն իրան, որտեղ իրան դա հետաքրքիր է, հակերտ, ինքը տենց ամեն անգամ բան անում, որ ինչ արեցի, ոնց է, հա, վարակում այդ հիվանդությամբ, հա, բայց մի ժամանակ ասում եմ, որ դա դժվար է, այդ հեշտ չի, էլի, այսինքն ունի լավ կողմը, դժվար է, ինքը ոնց որ դա ինքը շատ լավ entrepreneur է, ու իմ կարծիքով ես թիմիկված արդեն տենց եմ տրամադրված, այսպես ասած, իրականում հետաքրքիր է, որտեղ ես էլ այդ ներքին զգացողություն ունեմ, որ մեր երեխեքը մեզնից խելոք են, նու խելոք չէ, խելացի են, որովհետև չգիտեմ, նու կյանքի տեմպը ու ռիթմը ըստ էության հիմա իրանք ավելի արագ են ապրում ու ավելի արագ ինֆորմացիայի կլանելու բան ունեն, ու եթե մենք ասենք, չգիտեմ, ես դիջիթալի մեջ մտել ենք 10 տարի առաջ, 15 տարի առաջ, ու այն ժամանակ մեր օզուն արդեն օգտագործած էր, իրանցը DDR 4-ը լրիվ թազա, այսինքն իրանք ավելի արագ են այդ թեմայի մեջ մտնում, ու ամեն դեպքում այդ էլ է հետաքրքիր թեմա, շնորհակալություն, որտեվ իդեպ խոսքս ուղում եմ բոլոր ստարտափերների հարազատներին, ժողովրդ, իսկապես մի գուցե տենց կարողա ստարտափերները իրանք տենց ցնդած են, բայց լավ առումով են ցնդած։
Ես Ուսմա գաղտնի ստեղ բարերներ կնոջ չէ, այնտենց ես անկեր եմ ասում, ես իմը վստահ եմ, գրեթե վստահ եմ, որ եթե իմ հենց հիմա կինս չի նայում, հաստատ հետո նայելու է, ես էլ ողջունում եմ ու ուզում եմ կամաց-կամաց իրան պատրաստեմ էլի դրան, ինչևից ես էլ իդեալներ ունեմ, ինչևից եմ, շնորհակալություն Մուշեղ ջան, լավ, օքեյ, մի հատ էլ սենց մի բան սեփական սենց արդյունավետության մասին, հա, որովհետև օրինակ շատ կարևոր այն մարդը, որ ինչ որ նոր բան է ստեղծում, ինքը կարողանա ճիշտ առաջինը ճիշտ մոտիվացիա ունենա եւ երկրորդը կարողանա ճիշտ ֆոկուս լինի թեմայի մեջ, իսկ այսօր մեր կյանքը շատ-շատ արագ է ու այդ արագությունների մեջ ֆոկուսը գտնելը ու այդ ֆոկուսի մեջ գտնելը այդ մի հատ այնց փայլուն այդ իզյումին կեն, որը որ լինելու է հենց քո իդեայի հիմքը, շատ դժվար է, էլի։ Դրա համար ինչն է քեզ օգնում, որպեսզի դու կարողանաս այնց լավ կենտրոնանաս ու ոնց որ ինչ ունես, ինչ վարք ունես, ինչ behavioral բան ունես, որը որ քեզ օգնում է, որպեսզի կարևոր բաներից առաջ կարողանաս այնց անջատես ու ֆոկուս լինես կոնկրետ կոմունիկացիայի վրա, էլի, որտեվ այդ էլ է շատ կարևոր։ Այո, իրականում ֆոկուսը երևի թե ամենամեծ դժվարությունն է, երևի նորությունն է, երբ դու սկսում ես ստարտափանել, ոնց որ այդ մի քանի, ինչպես ասեմ, մի քանի գլխարկելու այդ բանը, սկիլերը պետքա դու սովորես ու դա անես։ Ֆոկուսը բնականաբար շատերը ֆոկուս ասելով հասկանան, ինչ որ մի բանին ասել, այս բանը ես կանեմ, այս բանը ես կանեմ, բայց ես օրինակ ֆոկուս ասելով միշտ հասկանում եմ, որ ես այս բանը չեմ անի։ Այսինքն, որպեսզի կարողանաս ֆոկուս պահես, պետք է կոնկրետ ինչ-որ բաներից հրաժարվես նախ։ Ուղղակի ամեն ինչ փորձել, ամեն ինչ անել չի ստացվելու, դու ցանում ես, հետո հասկանում ես, որ այսինքն ֆոկուսի գաղտներից մեկ ինչ-որ բաներից հրաժարվելն է։ Եթե կարաս ինչ-որ մի բան չանես, պետք է չանես։ Եթե կարաս ինչ-որ մի բան դելեգեյթ անես քո թիմ մեմբերին, պետք է դելեգեյթ անես։ Եվ պետք է պատրաստնես, որ սկզբից մի գուցե դա չարվի այնպես, ոնց որ դու կանեիր, բայց պետք է այդ դիմանաս ու 1-2, հետո կզգաս, որ ստաս արդեն դառնա կազմակերպություն, դառնա թիմ, ու զգում ես, որ դեպքում եւ ամեն ինչի մեջ դու կաս, բայց ինչ որ բաներ քեզից անկախ առաջ են։ Այս ժամանակ, ասենք, delegation is the key իմ կարծիքով, բայց պետք է ճիշտ ժամանակին ճիշտ չափով դելեգեյթ անել, հա, օրինակ չի կարելի սկզբում ասել, ես sales-ը դելեգեյթ եմ անում, ես sales-ով չեմ զբաղվում, կամ ես product development-ով չեմ զբաղվում, բայց ցանկալի է, որ յուրաքանչյուր օղակում լինի մարդ, ում հետ որ դու աշխատում ես, որ այդ ցիկլը չկանգնի։ Այսինքն startup early stage-ում ինչ պետք, հանի պետք է կոպիտ ասած կոդ գրի եւ խոսա կլիենտի հետ։ Եթե դու սկսում ես ուրիշ շատ բաներով զբաղվել, fancy կամ ուրեմն դու ինչ-որ բան սխալ ես անում, միշտ ես ինձ հարցը տալիս եմ, ես հիմա այդ երկուսից մեկն եմ անում, թե չէ։ Ես productive վրա եմ հիմա աշխատում կամ կլիենտի հետ եմ փորձում խոսել, եթե չէ, ապա դու սկսել ես զբաղվել այն բաներից, որին պետք է ասել չէ։ Երկրորդը դե տեխնիկական բաներ են, բայց ասենք ես կալենդարով եմ ապրում, այսինքն ինձ մոտ ամեն ինչ ֆիքսվում է կալենդարում, ուղղակի դա չֆիքսեմ կմոռանամ, զուտ դրան։ Եվ նաև այնտեղ մեր մոտ միտինգ դնելը, որպեսզի այդ ամեն ինչ արագ լինի, ուղղակի իմ թիմ մեմբերները կան իմ կալենդարում գտնեն ազատ ժամ եւ դնեն, այսինքն իմ կալենդարը արտացոլում է իմ գրաֆիկը։ Մյուս գաղտնիքը, որը որ փորձում եմ կիրառել, միշտ չի որ աշխատում ա, պետք է փորձել ամեն օր ինչ-որ մի դերում լինել, օրինակ տրամադրվես, որ դու այսօր շատ business development մարդ ես դեմ, խոսքը նա founder-ների մասին, հա, մի օր տրամադրվես, որ այսօր դու developer ես, ես նաև մի քիչ etap-ային եմ անում, ասենք ինչ-որ մի etap, ես ասում թիմի հետ էլ communicate եմ, որ օքեյ, հիմա development-ի մեջ եմ, շատ focused, հետո գալիս եմ, ասում եմ, ես հիմա օրինակ ուզում եմ մի քիչ քչանամ development-ից, սկսում եմ զբաղվել սիասով, այսինքն պետք է մի քիչ տարանջատել, բայց էլ եմ ասում, այդ ամեն ինչը perfect չի պետք պատկերացնել, եթե օրինակ դու development-ով ես զբաղվում, բայց պետք է շատ կարևոր call անել քո customer-ը, պետք է անել ու չասել, որ չէ, ես հիմա developer եմ, փորձել մի քիչ տարանջատել, որպեսզի հեշտ լինի, հակառակ դեպքում ուղղակի սկսում է արդեն ոչ effective աշխատել, այսինքն այդ context switch-ը սկսում է չաշխատել, ասենք, ու այդ շատ վատ բան է, երբ որ դու
Այսինքն պետք է սովորես multitasking անել, առանց դրա չի լինելու, բայց հնարավոր է դա գոնե օրերի մեջ բաժանել, որ մի օր զարթնես ու ստեղ մի հատ կարևոր ֆակտոր կա, էլի founder-ի աշխատանքը ինքը բան չի։ Չի կարելի պլանավորել։ Չես կարա քո շաբաթը պլանավորես, բայց at least դու կարաս ասես, ես երկու շաբաթի կամ ասենք այս շաբաթ focus եմ լինում սեյլսի վրա, ուրիշի մի քիչ էլ տեղ թողես ինչ որ տենց նոր գաղափարների համար, էլի, այսինքն դու չես պլանավորում միայն ինչ պիտի անես, այլ նաև տեղ ես թողում, որ դու մտքեր քո մոտ ցակի, բնականաբար մի քիչ քո մեջ, ասենք, ծանր թեթև անես, հասկանաս, որ այսինքն բան կա, որտեղ եթե կրեատիվը դու ոնց որ խեղդեցիր քո մեջ ու դու ունգար daily task-երի մեջ, քո company-ն իստումա չի աճի, իսկ founder-ի կամ CEO-ի կամ երկուսի հետ առաջի դերը հենց դա որ make sure անել, որ քո company-ն ամեն օր դառնա ավելի լավը կամ երեք էր, ինչ որ մի մասով, ինչ որ մի ձև, եթե այդ օրը ոչ մի ձև չի ազդում, ուրեմն այդ օրը լավոր չէր, դու ասենք լավ չաշխատեցիր այդ օրը։ Թույն հետաքրքիր իդեա էր, հատկապես այն չանելու պահը, որովհետև սովորաբար մարդիկ կենտրոնանում են անելու վրա, բայց հետաքրքիր բան տվի, լայֆհակ տվեց, էլի։ Բուժեր ջան, ալի անցնենք մի հատ ստարտափերին, հա, բուն, ու երևի ռումերսից սկսենք, հա։ Ես կուզեմ, որ թեթև ասացի ռումերսի իդեան ոնց եղավ, տենց պրոստ ասել էի, ժողովուրդ մի հատ եկեք բան սարքեմ, էպ սարքեմ, տենց սարքել իր ճանաչում։ Հիմա ինչ փուլում ա ռումերսը, ուր ա գնում ու ինչ ճանապարհով ա գնում, էլի, որտեվ իդեպ սոցիալական ցանցերը ինչի հետ որ աշխատում ա ռումերս մոնիտորինգը, իրանք էլ են տենց շատ էվալյուացիոն ռուբեց եղել ու ըստ դրա նաև փոխվել ա տարբեր բաներ, սկսած իրանց API-ներից, վերջացած իրանց հնարավորություններից ու օրինակ, չգիտեմ, երրորդ կողմին տրվող ինֆորմացիա, չէ՞, որտեղ օրինակ iOS-ը 14.5-ը էլ չի տալիս, կամ հարցնում ա, ունենցա հարցնում, որ ասում ես չէ, չեմ տալիս, այդ հարցնել ա տենց հետաքրքիր ձևակերպած։ Մի քիչ արի ռումերսից պատմի, հիմա ինքը ինչ փուլում ա, ինչ էտապում ա, ուր ա գնում ու կարևորը իր ապագան որտեղ ա։ Շատ լավ, հա, ռումերսը ոնց ասի սկսեց մոբայլ ապից, որը որ պատրաստում է ուղղակի նոր տեխնոլոգիա սովորելու համար, Windows platform-ի համար, Windows Phone platform-ի համար մոբայլ ապ գրեցի ու պարզվեց, որ ուրեմն երևի ամենասխալ բանը, որ կարա անել, որովհետև այն ժամանակ նպաստորեն ում ուզում էի ցույց տալ, ասենց ոգերված, որ նա ինչ լավ բան ունի, ասենք դեմը Android-ը, ասենք իմ iOS-ը, նու մի խոսքով հետո այդ ամեն ինչը տրանսֆորմացիա դարձավ web, իրականում այդ ամեն ինչը եղավ մի քիչ ինչ էվալյուացիոն pitch-երի մասնակցելով, pitch անելով ինվեստորներին, քննադատություն ստանալով ու հասկացա, որ չէ, այս ոնց որ այն չի ինչ որ պետքա, իրականում ամենամեծ խնդիրը ներ, որ ես չէի սկսել problem-ից բնականաբար, հա, այսինքն այն ժամանակ երևի թե պատկերացում եմ ունեի, որ ինչի՞ս պետք է սկսել, սկսել էի լուծումից, որը որ բնականաբար ամենամեծ կրկնվող սխալն է։ Ես դա կարողացա շտկել մի փոքր ուշ, այսինքն solution-ից փորձեցի հետ գնալ, ասել օքեյ, մի հատ հասկանանք ինչ problem կա այս ոլորտում, ու հասկացա, որ problem-ներից մեկը այդ լուրերը, որ հետևում են անատները, հետևում են իրենց, չգիտեմ, ինֆորմացիայի համար, իսկ բիզնեսները հետևում են իրենց բիզնեսների համար, որովհետև որոշ բիզնեսների համար մի վատ հոդվածը լուրը կարա բավական ռիսկեր գեներացնի, եւ հասկացա, որ կա խնդիր, հա, ուշ հասկացա, բայց հասկացա, որ պետքա պրոբլեմից սկսել, ու ոնց որ դրա համար ինքը դարձավ այն ինչ որ հիմա կա, իսկ ինքը մեդիա մոնիտորինգ պլատֆորմա, որը հիմնականում տրադիցիոնալ on-line լուրերն է մոնիտորանում եւ որոշակի առումով կապում է նաեւ Facebook-ի հետ, YouTube-ի հետ եւ որոշակի դատաներ համադրելով անալիտիկա է տալիս, եւ ուրիշ հասկանաս, թե քո company-ի մասին ինչ է խոսում առասարակ քո պոտենցիալ user-ը, հասարակությունը առասարակ, այսինքն ինքը նախատեսված է PR-ների համար, PR մասնագետների համար, public relations։ Ինքը ուրեմն վերջին մի քանի տարիներում բավականին զարգացավ, եւ հիմա մենք ունենք 50-ից ավել customer-ներ, որոնք 80%-ը
որոնք որ նոր չեն, իրանք 2-3 տարուց ավել retention ունեն, այսինքն դեռ օգտագործում են rumors-ը, այսինքն բավականին բարձր retention ունենք։ Իրան արդեն հանել են regional մակարդակի, ոչ միայն Հայաստանում օգտագործում, այլ նաև Վրաստանում, իսկ ապագան մեր խնդիրը իրականում սկզբանը դրված աղել որպես global product սարքել, եւ այստեղ ես կուզենայի highlight անել problem համար 2-ը, երբեք չի կարելի Հայաստանից սկսելով global product սարքել, որտեղ ցավոք սրտի մեր շուկան փոքր է եւ շատ սպეციფიկ է։ Այն սիգնալները, որ դու ստանում ես շուկայից, մի խոսքով դրսի շուկա գնալու համար դու զրոյից պետք է սկսես, որտեղ շատ բան է փոխվում, գրեթե ոչինչ նույնը չի, եւ ես ի մեջ ամեն դեպքում վստահ եմ, որ միայն Հայաստանից պետք է սկսել այն տեսլականը, որ այստեղ հաջող ենք, հետո կգնանք դուրս։ Նաև փորձնա ցույց տալիս մի քանի ստարտափներում ժամանակին կարող վերուցեն։ Բայց հիմա ինչ ստացվեց, ստացվեց այնպես, որ իմ գործընկերներից մեկը տեղափոխվեց հենց North America, որտեղ որ ուզում ենք տանենք, եւ հիմա մենք ունեցել ենք Angel Ned Rumors-ում, հիմա նոր round-ը ալինելու Rumors-ում, ինչի արդյունքում նաև Rumors-ը որոշակի փոփոխություններ է ենթարկվել, այսինքն նոր product-ը ստացվել է Rumors Bot, որը որ Rumors Monitoring-ի արդեն լայնված տարբերակն է, երբ որ թե ինչ մոնիտոր անել, որոշում է ինքը user-ը եւ ինքն ավելացնում այն source-ը, որտեղ ուզում է մոնիտոր անել, եւ արդեն նախնական հիմա քննարկումների մեջ են, կոնկրետ ունեն գործընկերներ Նյու Յորքից, որտեղ որ ներդրվելու է Rumors-ը, եւ գիտեք, իսկ դուք գիտեք երևի, որ Ամերիկայում PR ոլորտը հենց կենտրոնացած է Նյու Յորքում։ Հիմա այդ փուլումա, որ այսպես ասած going global արդեն Rumors-ի մասով։ Իսկ Հայաստանում նշեցի, որ արդեն ունենք բավական շատ partner-ներ։ Մի հատ էլի մեջ մարքեթոլը գա արդեն արտնացավ, ով որ տենց մարքեթինգ PR-ի մեջ կա, ասես մի հատ տեխնիկական հարց է, էլի օրինակ, նայ հիմա մենք մարքեթոլոգները մեզ չելենջի առաջ են, որովհետև կոմունիկացիան, իսկ մեզ պետք է կոմունիկացիան մոնիտորինգ անել, կոմունիկացիայի մեծ մասը գնացել են private dash, այդ messenger-ներն են եւ համապատասխանաբար private group-աներն են, հա, փակ խմբերը կամ փակ friends only հրապարակումները, որտեղ որ keyboard track անելը նու այս պահին գոնե օրենսդրական առումով էլ, նաև տեխնիկական առումով էլ, նաև անհնար է։ Բայց ես մտածում եմ, հավատում եմ ու չգիտեմ, չգիտես ինչի, այդ ամեն ինչը նաև դնում եմ մի քիչ big data-ի, մի քիչ AI տեխնոլոգիաների վրա, որ շուտով օրինակ հնարավոր է լինելու մարդկանց public վարքից կանխատեսել նաև իրա latent communication, հա։ Բավեշե այդ մի քիչ կարող է այդպես ֆուտուրիստական անջում, բայց ես զգում եմ, որ այդ չելենջը կա ու կուզեմ մի հատ նաև քո վերաբերմունքը, կարծիքը դրա մասին, էլի։ Նախ կարճ ասեմ, մենք փորձ արել ենք մտնենք այդ դաշտ, այսինքն personal monitoring, բայց շատ շուտ հասկացանք, որ եթե նույնիսկ ժամանակ ինչ-որ բաներ հնարավոր էր անել, կարելի ասել, այս պայմանական 18 թվականից հետո ամենից փոխվել հայտնի սկանդալներից հետո ընտրությունների հետ կապված եւ այլն եւ այլն։ Այո, Cambridge Analytica ու նույնիսկ լիքը կայացած product-ներ access-ներ ունեին, օրինակ Facebook-ին, հետո այդ access-ները փակվեցին։ Չնայած երևի դա նաեւ որոշակի business plan էր, որը որ իրականացվեց, ինձ թվում է միանշանակ data, այսօր այդ data-ն շատ-շատ կարևոր է եւ այդ data-ի վրա շատ բաներ հնարավոր է ստանալ, բայց դա կարող անի նա, ով որ տիրապետում է data-ին։ Այսինքն այսօր դա արվում է, այսինքն նույն գովազները, նույն targeting-ը հենց դրա հիման վրա է արվում, եւ դրա համար եթե դու ուզում ես որպեսի մտնես այդ data-ի, դու պետքա դու տիրապետես data-ին, այսինքն դու լինես այդ տերը data-ի։ Այսինքն դու պետք է լինես, օրինակ, ասենք Clubhouse-ը իմա տիրապետում է data-ին, եւ ես բնականաբար չեմ կարող ասեմ իրանք այդ data-ի իմա վրա ինչ հետազոտություն են անում, բայց որ անում են, դա ինձ թվում է փաստ է։ Վերջերս դաժե տենց ինֆորմացիա հայտնվեց, եթե չեմ սխալվում,
թեչ կրանչում էր ինչ-որ հոդված են մասին, որ Clubhouse-ին ինչ-որ մի ընկերություն բան անում, մեղադրում է դատա ծախելու մեջ, որ իրանք դեռ data leaking են անում, ու հետո Clubhouse-ի բաներում terms and condition-ի մեջ կա դրա մեջ դրա մասին ինֆորմացիա, որ ինքը free party service-ներին կարա բան, էլի ինչ-որ դա։ Իսկ մայ եթե ցանկնես social network-ի privacy policy-ն բացենք, հաստատ այս կապ կետ կլինի։ Նույնիսկ այդ կետը ինձ դումա դնում են just in case, սկզբից, որ երբ որ պետք լինի, բացեն ցույց տան, բայց բնականաբար Facebook-ի նկարտածել եմ ինքը այնտեղ շատ խորնաթաղած ու շատ գրած, այնպես որ ես երկու անգամ դաժե, չգիտեմ, ասենք translator-ով դաժե իթ մարդ ներգրավելով ինձ պրոստը հետաքրքիր հասկանալ էլի այդ սա քոլիսները ու կստացի տեղ մի շատ հետաքրքիր բան կիսվեմ, ինսայթ կիսվեմ գովազդի, հատկապես գովազդի քոլիսիներ ինձ հետաքրքրում ու աղագին խորաց այդ թեմայի մեջ ու եկա մի շատ ֆանտաստիկ բանի էլի, չնայած այդ իրանց գովազդի մանիֆեստի մեջ էլ ասում, որ գովազդատուի բյուջեի չափը կապ չունի գովազդատուն, պալյուբոմու ինքը ավելի ցածր պրիորիտետ է, քան user-ը։ Այդ հատկապես են, որ ասում է, դե դու 10,000 դոլար ես գովազդ միացնում, քո գովազդներն ավելի լավ են գնում, քան 1,000 դոլարինը, եթե միավոր մակարդակի են կիսում, տենց չի։ Մի կոմունիկացիայի արժեքի մասով այդքան էլ տենց չի, իրանք համարը հավասար են, դա կախված է ընդամենը քո տարգետոլոգի հմտությունների դելիքներից, էլի, ես էլ just in case։ Լավ, Մուշեր ջան, փաստորեն rumors-ի մասով էլ շուտով նորությունների պետք է սպասենք, ինքը որպես product էլի զարգանում է, ես վստահ եմ, որ ինքը այնտեղ շատ առաջ գնալու տեղ ունի, որտեղ ասում եմ, ինչքան կա public communication, այդքան միշտ մարքեթոլոգներին, PR-շիկներին իրանց պետք է լինելու հասկանալ ինչ է կատարվում իրանց շրջապատում, հա։ Այդ տեսանկյունից իր հնարավորությունները շատ են։ Բայց մի հատ գանք ուրիշ ուղղություն, դու որ AI-ը, հա։ Սենց ասեմ, իմ կարծիքով, իմ տպավորությամբ այդ product-ը ստեղծվել է rumors-ի վրա աշխատելուց, process-ները օպտիմիզացնելուց։ Ես չգիտեմ ինչի տենց զգացողություն ունեմ, էլի, հա։ Կուզեմ մի հատ իրա իդեյնի, իդեայից գաղափարից սկսենք, որտեղից ինքը եկավ ու ոնց ստեղծվեց, էլի, այդ product-ը։ Իրականում ոնց ասի rumors-ի դեպքում, երբ որ ես solution-ից ես սկսա, work-ում արդեն ես rumors-ը համարում եմ իմ համար bachelor degree in startups. The rumors-ում ես սովորեցի հասկացա ինչ կարելի անել, ինչ չի կարելի անել, ու դու work-ը սկսես խնդրից, այսինքն խնդիրը կար, լուծումը բարձր չէր, բայց այդ երևի լավագույն case-ն է, երբ որ կա խնդիր, լուծումը գտնես, կարևոր խնդիրը մեծ լինի, ու այո, հիմնականում խնդիրը եկել է նրանից, որ արդեն ասացի, որ արդեն 15 տարուց ավել, փաստացի 20 տարի կարելի ասել, այնպես կարելի համարել, որ ես software development-ի մեջ եմ, ու միշտ այդ խնդիրը եղել է, ու այդ խնդիրները ավելի այնպես էական դարձան, երբ որ ես դուրս գալով իմ վերջին company-ից, նաև սկսեցի outsourcing-ով ես ինքս զբաղվել, ու այնպես ուշացումների պատճառով կոնկրետ բավականին մեծ գումարներ, ոնց որ չստացանք, contract-ներ cancel եղան, ու այդ ցավը զգացի ոչ միայն որպես employee, այլ նաև որպես ռեկավար, որ եթե դու ճիշտ չգնահատես կամ եւ հետո նաեւ ճիշտ track չանես, որտեղ գնահատումը estimation-ը ինքը static չի, դինամիկ է փոխվում, կարա շատ լուրջ քննիներ ունենաս, իսկ outsourcing business-ը առհասարակ, ինչը որ մենք հիմա target ենք անում, business model-ը հիմնված է դրա վրա, այսինքն դու estimate ես անում եւ բնականաբար քո estimation-ից ինչքանը որ դու ծախսեցիր, այն տարբերությունը քո profit-ն է, հետեւաբար ինչքան լավ estimate անես, այնքան քո profit-ը մեծ կլինի։ Ու այդ միտքինս անդադ ճիշտ ասած կարին, ոնց որ ուղղում միշտ եղել է, որ նույնիսկ աշխատելու ժամանակ, որ այս խնդիրը պիտի լուծվի։ Ու խնդիրը որն էր, որ մենք երբեք չենք սովորում մեր անցած experience-ի վրա, մենք սխալվում ենք, հետո էլի սխալվում ենք, հետո էլի սխալվում ենք, ու ամեն անգամ մենք բացում ենք մաքուր թուղթը, այսպես ասած, եւ սկսում ենք estimate անել ամենից 0-ից։ Երբ որ 16-17 թվականից հետո AI-ը
սկսեց արդեն էականորեն մտնել enterprise ու լրիալ խնդիրներ լուծել, ի մոտ էլ ոնց որ կոմոդ միտքը ցակեց, որ միգուցե այ պետք է այդ խնդիրը լուծել, որովհետև ի տարբերություն մարդու միգուցե AI-ը կարա շատ մեծ data-ի վրա սովորի, ու սկսեցի ավելի այսպես լրջորեն զբաղվել այդ խնդրով։ Առաջի քայլը եղավ, հենց գնացի Hero House, Armenia Startup Academy դիմեցի, Idea Stage-ում անցա ու կարելի ասել դա starting point-ն էր, որտեղից սկսվեց այդ իդեան արդեն հետվել, ու հասանք այն փուլին, որտեղ հիմա ենք։ Հիմա ունենք արդեն 200-ի կարգի ակտիվ օգտատերեր ամսական, արդեն պայմանագրեր ենք կնքել մեծ կազմակերպությունների հետ իրանց այդ հարցում օգտվելու, և նաև ներդրումներ ենք հասցել այս ընթացքում բերել, սա sense high level կարամարամասն, բայց փորձում եմ այն ինչ որ հասկացել եմ ինչև do work-ի հիմնել այս անգամ փորձեմ այդ գիտելիքները ճիշտ կիրառեմ։ Թույնամ, որտեվ չի դեմ, օրինակ նույն explainer video-ով, որը ի դեպ burn winner արել, չէ, այո, չենք, հա, ու ռոբնոան չէ, ու իրականում անշի հետ էլ խոսացել, շատ ֆանտաստիկ վիդեո էր, ես առաջին անգամ դուորքին այդտեղ բանացի, ծանոթացա, հետո մտա, սկսեցի փորփրել, բզբզալ եւ այլն եւ այլն, հետո հասկացա, որ ինքը իսկապես շատ օգտակար product է, հատկապես նրանց համար, ովքեր ունեն այդպես խառը թիմ, ու այդ խառը թիմով ինչ որ project վերցնել ու estimate անել իր ժամանակ, ու ամենակայֆը գիտես որնա, որ օրինակ նույն այդ explainer-ում ասում, որ հնարավոր է դու ունենաս եւ best տարբերակ եւ worst տարբերակ եւ ունենաս միջին տարբերակ, այսինքն դու կարաս զազորը հասկանաս, էլի օրինակ ասենք քո վատագույն սցենարով դու մինչեւ որտեղ ես fail անելու, դրանից հետո խփես քո դրոշակը, ու եթե օրինակ ասենք կլիենտը համաձայնի պրոյեկտը հենց այդ սցենարով անել, նույնիսկ եթե դու վատագույն սցենարով էլ անես, բալիվումը էլի դու դուրս ես գալի գրած, իհարկե այդ ոնց որ այդքան էլ լավ ուղղություն չի վատագույն սցենարից հետո դիտարկել, բայց ամեն դեպքում ինքը հնարավորություն է։ Ես կուզեմ մի երկու բան ասես, նաև իր շուկայից ու որ շուկայից եք իրան սկսել, ու այս պահին ինչ շուկաներ եք էլի թարգետանում, ու ամենակարևորը ձեր հիմնական promotional channel-ները, օրինակ որոնք են որ տեստ է կարը լավ աշխատում, օրինակ այդ սեկտորում, էլի։ Մենք շուկաների մասով ունենք երկու ոնց որ այսպես ասած մոտեցում, առաջինը geographic եւ երկրորդը ավելի verticalներով, այսինքն field by field։ Իրականում փորձում ենք ամեն ինչ անել data driven, ոնց երբ որ ես առաջին prototype-ը launch արեցի անցած տարի մայիսին, ու իդեպ այդ COVID-ի են թեժ ժամանակներ, ու բավականին որ ասենք focus լիքի ժամանակ կար focus-ներ, ու ես այդ երկու ամսում develop արեցի, այն ինչ որ ես մի քանի ամիսների ընթացքում հասել էի customer interview-ների միջոցով հասկանալ, ոնց որ փորձեցի միանգամից validate անել, ու սարքեցի ուրեմն prototype ու դրեցի product hunt-ում։ Product hunt-ում դնելուց հետո փաստացի ինչ ստացանք նա geographic, այսպես ասած, բաժանում, թե ովքեր են հետաքրված, ու առաջին տեղում Ամերիկան էր, երկրորդ տեղում Հնդկաստանը, հետո գալիս էր Բրազիլիա, Եվրոպա, ու այնպես մնացածը արդեն շատ երկրներից կային, բայց հիմնականում էս top 3-ն են։ Իսկ արդեն վերտիկալների մասով հասկացանք, որ երկու հիմնական սեգմենտ կա, ով որ այդ խնդիրը ուրեմն էական է, եւ երկրորդ սեգմենտը բացահայտում է։ Առաջինը դա բնակավայրենց այդ outsourcing business-ներն է, software development-ի, այս outsourcing ասելով նկատում եմ software development outsourcing-ը, այն կազմակերպությունները, ովքեր պատվերով ստեղծում են ծրագրեր կլիենտների, պատվիրատուների requirement-ների իման վրա։ Երկրորդը դա արդեն marketing եւ branding եւ design service-ներ տրամադրող կազմակերպություն, որտեղ փաստացի էլի մոտ է process-ը, կա պատվիրատու, կա որոշակի խնդիրներ, պետք է պրոյեկտ իրականացնել, մասնակցում են տարբեր մարդիկ, չէ՞,
copywriter, designer եւ այլն, ելի նույն խնդիրը կա։ Ու մենք ոնց որ որոշեցինք ճիշտ ասած շեշտը դնել սկզբից։ Շեշտս որոշեցինք դնել սկզբից outsourcing-ի վրա, որովհետեւ software development-ի վրա, որովհետեւ այդտեղ ես փորձ ունեմ։ Եվ շուկան շատ լավ եմ հասկանում, բայց հետագայում նաև պլանավորում ենք տարածվել թե մոտ, okay. Ահա, մաչը նորմալ։ Ահա, վերտիկալները product company-ներն են մյուսը լինելու, marketing agency-ները եւ նաեւ շատ հեռանկարային մոտավորապես 2 տարի հետո հնարավոր նաեւ մտնենք շինարարության ոլորտ, construction եւ civil engineering ոնց որ ասում են, այնտեղ estimation-ը շատ լուրջ խնդիր է, որտեղ ի տարբերություն software development-ի շինարարության մեջ ամեն ինչ այդքան դինամիկ չի։ Չես կարա շենքի կեսից, օրինակ, պատանների տեսքը փոխես, ինչը software development-ում կարա ասանես, բայց ասեմ, ոնց որ ուզում ենք ամրապնդենք մեր դիրքերը software development-ի շուկայում, հետո արդեն կսկսենք մտնել այլ վերտիկալներ եւս։ Իդեպ մատ հետաքրքիր բան է, ես հիմա ես մտածում եմ, ես հասկացա, որ government-ի կազմակերպությունների պետական կառույցների աշխատանքներ, օրինակ եթե նման software հնարավոր լինի track անելու կազմակերպել, միգուցե էլի օպտիմիզացիան լավ լինի, էլի օրինակ պոլիկլինիկաների չէ, ինչքանով է դա այդպես կիրառելի, նո հիմնական պոլիկլինիկայի համար դեռևս կարա թանկ լինի product-ը, որտեվ սկսելու են այդ մարդկանց սովորացնելուց էլի։ Բայց ինձ թվում է ինչ որ ժամանակ հետո այդ project management based բաները, կոմունիկացիաները արդեն գերակշռող կլինեն գրեթե բոլոր տեղերում, որտեվ սկզբից խոսեցինք, չէ՞, որ մեր երեխիկը մեզից խելացի են։ Միանշանակ։ Բնականաբար ամեն ինչ պետք է սկսվի process-ներից, նույն պոլիկլինիկայում եւ government-ում պետք է մարդիկ արդեն պատրաստեն process-ներին։ Իհարկե դու work-ը կօգնի այդ հարցում, այն առումով, որ դու work-ը ունի որոշակի այսպես թելադրող կոմպոնենտներ, որ կարելի է իսկ tool առասարակ մարդիկ ինչի են, հա, B2B ոլորտում tool գնում, եթե tool-ը որոշակի առումով չի թելադրում process-ներ եւ չի օգնում, որ այդ process-ները կատարվեն եւ պահպանվեն, այդ tool-ը ոնց որ ուրեմն այդքան էլ օգտակար չի, եթե դու շատ ճկունես այդ tool-ը ոնց կօգտագործես, չէ, որտեղ tool-երը շատ կան, չէ՞, project management-ի, ինչու՞ նա դու work-ի առանձնահատկությունը, մենք նույնիսկ ավելին ասեմ, առաջանգնելով մենք չենք եկել փոխարինել այդ tool-երին, մենք հիմա օրինակ integrate ենք լինում Jira-ի հետ, ինչը մեզ tool-ը տալիս շատ-շատ կազմակերպություններում շատ արագ մտնել եւ աշխատել առանց փոխելու Jira-ն, բայց Jira-ն ինքը tool-ա, որը պահանջում է մարդկային կոնկրետ, այսպես ասած, աշխատանք, լավ project manager ունենաս, հա, որ քո գործը լավ առաջ գնա։ Կախված է project manager-ից, եթե ինքը լավ եղավ, ինքը բավական այսպես ուշադի եւ ավելի այսպես up to date միշտ բայ, միգուցե լավ, եթե չէ, կապ չունի Jira-ի թե ինչա։ Դու work-ի մոտ մի փոքր մոտեցում ուրիշ է, մեր նպատակն է, որ մենք չենք թողնում մարդու վրա, և փորձում ենք այն ինչը, որ պետք է բարձրացնել, այն ինչը, որ պետք է highlight անել, որոնք են խնդիրները, որոնք նկատում ենք, դրանք այսպես ասած alert անենք ու համապատասխան stakeholder-ներին ասենք, որտեղ մենք հավատում ենք, որ transparency-ն դա լավագույն մոտեցումն է, ինչը որ ապացուցվել է հենց software development-ի մեջ, IT-ի մեջ, հա, ի տարբերություն ասենք բյուրոկրատական կազմակերպության, IT-ում transparency-ը transparent ամեն ինչ բաց խոսվում է, ես այս task-ը արեցի կամ այս task-ը չարեցի, task չանելը վատ բան չի կամ block լինելը վատ բան չի, չասելը եւ չբարձրացնելն է վատ, որպեսզի թիմը այդ դրանի վրա կարողանա ասենք իր հաջորդ օրը պլանավորի, օրինակ հենց agile methodology կամ agile-ի մեջ scrum այսպես sub մոտեցում կա, ամեն օր գալիս են գործի, մարդիկ ասում են երեք ինչ եմ արել, այսօր ինչ եմ անելու, block-ը թե չէ, այդ երեք հարցին են պատասխանում, այսինքն transparency-ա ստեղծվում, այլ ոչ թե օրինակ ասում են ես կգնամ, գիշերները կաշխատեմ, միամսից հետ կգամ, կասեմ ինչ եմ արել։ Դա ամենավատ բանն է, որ կարա տեղ ունենա, ինչը կարծում եմ շատ ոլորտներում դեռ այդպես է։ Իրականում այո, ցավոք
ես է փաստեմ, որ դեռևս շատ ոլորտներ կան, որ այդ տենց է։ Իրականում էլի մտածողության հարցը, mindset-ի հարցը ու հիմնականում team lead-ի մտածողությանը, էլի եթե այդ մարդը բաց այդ մտածումը, որ խնդիրը պետք է բարձրացնել, որպեսզի լուծվի, օքեյ, ա մեծ սովետից մնացած բաներ, չէ՞, որ խնդիրը չեն բարձրացնում, սովետում սեքս չկա, չէ՞։ Դիչ կար էլի։ Ինչևից է։ Լավ, իսկ դու որքի մասով ինձ հետաքրքիր է, օրինակ ասենք թիմը, քանի տոկոսն է Հայաստանից, դուրս ունեք արդյոք մեմբերներ թե չէ, և բաբշե իր թիմի ընդլայնման մասով ոնց եք տեսնում, էլի իրանց բանը հետագան։ Ես մոռացան է շեր, որ geographic տեսանկյունից նաև հենց North American ենք տարգետարմ, այսկան Ամերիկա, Կանադա, և հետևաբար հիմնականում sales, այսպես ասաց, թիմնա, որը որ Ամերիկայում ծանկալիա լինի, մնացածը բարեբախտաբար կար ամբողջությամբ կատարվի Հայաստան։ Հիմնական թիմը հենց Հայաստանում է, ունենք advisor-ները Ամերիկայից, եւ նաեւ նոր ենք սկսել աշխատել, դեռ նոր ենք պայմանավորվածություն ձեռք բերում, նաեւ B2B sales-ի մասով partnership հենց USA-ից, բայց development-ը, թե software development-ը, թե AI, artificial intelligence-ի մասով, թե նույնիսկ marketing եւ sales-ի նաեւ որոշակի թիմ հենց Հայաստանում աշխատում, ու ինձ թվում է online-ն բարագայում բնականաբար development-ը կլայվի սկզնական շրջանում Հայաստանում։ Ենթադրում եմ, որ sales-ի մասով ուժեղացնենք մեր ուժերը արդեն համապատասխան շուկաներում, այս բարագայում Ամերիկայում, որովհետև այնտեղ որոշակի անփոխարինելության հարցեր կա, այսինքն native-ness-ի եւ ֆիզիկապես presence-ի եւ մտածելակերպի, culture-ի, այնպես որ այդ մասով պլաներ ունեմ եւ սկսել եմ արդեն online-ը, իսկ software development-ը իհարկե ցանկալի է Հայաստանում, բայց փորձը ցույց է տալիս, որ գալիս է մի պահ, որ Հայաստանում ռեսուրսները չեն հերիքում, ու ասենք օրինակները կան, նորություն չի, ստիպված ես լինում, մենք էլ երբեմն հարցի առաջ են կանգնած եղել, որ դրսից ML մեքենայական ուսուցման մասնագետ վերցնեն, դա արդեն ըստ կարիքի ես նիդի տեսնի, ես դրա մեջ մի անգամ եմ ասել, վատ բան չեմ տեսնում, ճիշտ ասած, այսինքն որ կոմպանի, հայկական կոմպանիները հայրանեն դրսից, եւ շատ կողմ կնեմ, երբ որ դրսից մարդիկ նաեւ գան Հայաստան, տեղափոխվեն Հայաստան կամ ժամանակ առ ժամանակ, որովհետեւ իրանք ինչ-որ մեծ experience են բերելու, որը որ միգուցե մենք արդեն ունենք, 5 տարի առաջ մենք չունենք, օրինակ մենք չունենք հայկական product-ներ, որոնք մեծ scalable solution-ներ են սարքե, ու միշտ ասում են, լավ կնի մարդ լինի, ով որ արել է մի անգամ, ինքը գա իր փորձը կիսի, վերջվերջո դա տարածվելու է ընդհանուր շուկայում, այսինքն մենք օրինակ ինչ չենք արել, վաճառք չենք արել Հայաստան, դա մեր ամենա գլոբալ, այսինքն B2B վաճառքի բանը մեզ մոտ քիչ է, բացակայում է, շատ չի, եւ վերջի մի քանի տարում է սկսել այդ ամեն ինչը զարգանալ, դրա լուծումը ես տեսնում եմ, ինչու՞ չէ, նաեւ այդ ոնց է, չէ՞, որ մենք գնում ենք, աշխատում ենք, ընդրևից սովորում ենք, գալիս ենք, որոշ դեպքերում էլ իրանք պետքա գան, և այդ բանը տեղի ունենա, էլի այդ պրոցեսը հմտությունների փոխանցման, այնպես որ ժամանակը ցույց կտա, բայց բնականաբար հիմնական ֆոկուսը լինելու է Հայաստանում թիմը մեծացնելու վրա։ Հասկացա, շնորհակալություն ու շերտան այդ sense ասեմ, էլի իմ համար էլ շատ կարևոր այդ պրոցեսը, որովհետև լավ, արի, որոշել եք քաղաքական ցինից չխոսել, չէ՞։ Okay, եւ մի հատ sense մի բարձր էլ էլի, օրինակ, տես հայկական էկոսիստեման այս վերջերս շատ հետաքրքիր բաներ ունեցանք, հա, օրինակ նույն Epic-ը Սուրենենց, որ 500 միլիոնով վաճառվեց, նույն TenWeb-ի հաջորդ stage-ի rise անելը գումար, նույն, չգիտեմ, այսօր էլ թերեկ էր ինչ որ մեկի մոտ, եթե չեմ սխալվում,
CRISPR-ի արտոյի մոտ էր, թե ինչ որ մեկի մոտ տեսա հրապարակում, հայկական ստարտափերի ու հայկական արմատներով ֆաունդերների ու չգիտեմ, ինչ որ հայկական բան ու հայկականություն ունեցող թեմաների, որոնք որ բավականաչափ հետաքրքիր զարգացումներ ունեցան ֆինանսական մասով, հատկապես վերջի 6-8 ամիսը։ Այս տեսանկյունից ես կուզեմ, որ դու նաև ասես քո vision, էլի հայկական ստարտափ էկոսիստեման ինքը ինչ ապագա ունի, ինչ հնարավորություն ունի, ինչ հնարավորություն է բաց թողում եւ ամենակարևորը մեզ սպահին ինչ կարող լինի, ինչ կարող օգնի, որ ունենանք, էլի։ Իմ ցույցում եմ ինչ որ մենք հիմա տեսնում ենք, դա էկոսիստեմայի ճիշտ զարգացման բնական հետևանքներն է։ Մենք առասարակ, ես շատ եմ վերուցել, մենք ազգում ենք ստրատեգիկ չենք մտածում, ենց կարճաժամկետ, ենց արագ ինչ-որ լուծումներ, բայց մեր էկոսիստեման ինստումա կոնկրետ մարդկանց կողմից քայլեր իրականացնելու շնորհիվ, ստրատեգիկ քայլեր իրականացնելու շնորհիվ, այսօր եկել ենք, ունենք ինչ ունենք։ Էկոսիստեման ունի բաղադրիչները եւ վերջի շրջանում մի բան է պակաս, դա ուրեմն investment-ներ, այսինքն կային ստարտափներ, ամենակարևորը ստարտափները community էին, իրար հետ շփվում էին, իրար չէին վախենում, իրարից ինչ-որ բան խնդրել, չէին վախենում իրենց անհաջողությունների մասին խոսել, կիսվել, այսինքն առողջ community-ը ստեղծվել, դա առաջի քայլն էր իհարկե, ուտեղ կոնկրետ կարուսներ կան, որ մեզ դեր խաղացին։ Իհարկե, ես հիշում եմ, որ ես rumors-ը սկսեցի եւ առաջի pitch-ը Microsoft Innovation Center-ներ կազմակերպել այդ C-Stars մրցույթը ու Արտաշը Միկից ինձ ասենք առաջին անգամ ես իրենց լսեց, որ ասես pitch ունես, ասի pitch-ի ինչ հա, դեղից ասես լավ, արի զրուցենք։ Այսինքն այդ կարուսները Միկ, ISTC-ին, Hero House, Fast-ը, SM կարուսները, որոնք փորձում են այդ ինստիտուցիոնալ ձևով այդ ամնիչը դնել։ Investment-ի պակաս կա, դա էլ արդեն սկսել է լրացվել։ Իհարկե նու փաստա մի քիչ ցավոք, միգուցե ոչ այդքան ցավոք, բայց հայկական ստարտափների մեծ մասը incorporate ալում US-ում ու investment-ը սկսեց գնում են US, հետո այդ գումարը իհարկե էլի գալի ծախսվում է Հայաստանում, բայց IP-ն ամեն դեպքում ունի US-ը, որը այս պայմանը լավ է, որտեվ հակառակ դեպքում այդ investment-ը չէ լինի, որտեվ այդ ամերիկյան, ահա, ներես ռոսկետ շաքարով կտրեմ, կարծես անցյալ շաբաթ հենց Կարեն Վարդանյանի հետ էլի զնգումով զրուցում, դրանից առաջ բանայի ժողովրդի հետ, կարճ ասած իրանք էլ շատ հետաքրքիր քայլեր են անում այդ առումով, օրինակ հիմա SAP-ը, եթե չեմ սխալվում, վաղն է փակվում քոլը B2B բաների, հա, ստարտափերի իդեաների հավաքագրման ու իրանք տենց բերել են ու այդ տեսանկյունից նաև իրանց համար հետաքրքիր պրիորիտետներ կա, ստարտափեր, որոնք որ օպերեյթ են անում Հայաստանում, ստարտափեր, որոնք որ օպերեյթ են անում օրինակ Ամերիկայում ու նրանք, որոնք որ ոնց որ Հայաստանում են, իրանք էլ ոչ պակաս վատ վիճակում, լավ վիճակում են, էլի, այսինքն իրանք կամած-կամած այդ հարցն էլա ոնց որ սկսել, էլի, չնայած այդտեղ ամենամեծ խնդիրը արդեն գլոբալ ինվեստմենտն է, որտեղ գլոբալ ինվեստորները սյոժե Հայաստանային դեռևս այդ ինվեստիցիոն country չեն հասկանում, էլի, չեն ընկալում, չնայած սուքսեսները կան, էլի, չգիտեմ, Render Forest-ն է եւ էլի դա։ Ես ինչքան գիտեմ, այնտեղ օրենսդրական հարցեր է կա այդ incorporation-ի stock option-ի հետ կապված, որը եթե ինչքան տեղակեմ ընթացք է տրվել ու եթե իրավաբաններն են աշխատում improve անելու համար։ Խնդիրը հենց տեղը ու այդ հարցն էլ կամած-կամած ոնց որ լուծվում է, ինքը պրոստը երկար ու process-ը, որը որ պետք է անցնենք, էլի։ Դա ասում է էվոլյուցիայի հաջորդ քայլն է լինում։ Այսինքն ինքը իր ունով ասացեց ինք outsource-ից եկանք product, հետո բնականաբար անում ենք product-ն ենց ոնց որ այդ պայն կարաս անես, բայց հետո կամած-կամած սկսում ես անել ոնց որ ավելի ճիշտ ասենք ընդհանուր
երկրի տնտեսության ու community-ի համար, որ այդ IP-ն բնակվում է այդ trust պետք է մեծանա ինվեստորների համար, այդ մենակ jurisdiction քիչ է, պետք է սկսեն trust անել, բերել իրանց փողերը դնել Հայաստանում, այսպես ասած, եւ գործեն հայկական jurisdiction-ում, բայց շատ լավ բան ասացիր, բանան եւ մյուս angel network-ները անկան ստանը, իրանք շատ լավ բան արեցին, իրանք ինչ արեցին, educate արեցին traditional businessmen-ներին, startup-ներին invest անելու մեջ, որտեղ դա շատ իական մեծ տարբերություն կա դու supermarket-ի մեջ, օրինակ invest անում, թե ասենք IT startup-ի, եւ դա էլ է շատ կարեւոր, որ այդ արդեն ես ճիշտ ասած բավականին շատ հանդիպումներ եմ ունեցել եւ ներդրումներ եմ սպասում, ի դեպ առաջ ընկնելով ասեմ, հենց այդպիսի մարդկանցից, ովքեր որ Ամերիկայից գալիս եւ Հայաստանում ուզում են IT ֆիրմաների մեջ ինվեստմենտ անել։ Այսինքն այդ ալիքը որ կա, ես էլի վերագրում եմ այդ էվոլյուցիայի բնական բանն է, սա որ մարդիկ սկսում են արդեն մտածել, որ օքեյ, հաստորեն իսկ մենք էլ սիրում ենք, մեր ազգը սիրում է տրենդերի հետից, այսինքն տրենդը որ տարածվում է, այդ լավ տրենդ է իհարկե, արդեն մարդիկ մտածում են օքեյ, ես սթոքի մեջ եմ ինվեստանում, ես ունեմ այս բիզնեսը, ունեմ այս ասենք ենթադրենք բիզնեսները կամ այս բիզնեսների մեջ ինվեստեմ։ Հա, ես կանա դնենք ստարտափների մեջ, որը էտի էտ մեծ ալիքով է լինում ու գնալով շատանալու է ինձ թվում, հա։ Էտ էլի բնականաբար էվոլյուցիայի շնորհիվ է, որ ասում ինվեստմենտը չկար, հիմա ոնց որ թե էտ ինքը լուրջ քնդիր չի, այսինքն եթե դու իրոք ունես problem եւ դու կարողանում ես որոշակի առումով traction ունենալ, այսինքն լուծել այդ խնդիրը, ինքնալ investment ամենամեծ խնդիրը չի Հայաստանում, ու առասարակ պարտադիր չի Հայաստանից դինի investor-ը վերջի վերջո, հա, global բանայի օրինակը կա, որտեղ որ investor-ները ոչ բոլորն են։ Այո։ Այնպես որ միանշանակ էլ investment-ը, ես այդպես եմ կարծում եւ իմ օրինակով ոնց որ թե ապացուցում եմ, որ investment-ը փողը էլ խնդիր չի։ Առնանաման կրիզիսից հետո խնդիրը ճիշտ problem գտնելն է, global problem գտնելն է, լուծում տալն է եւ go to market strategy ունենալն է, մնացածը ինձ թվում է ժամանակի հարց է։ Ուղղայն ամբողջովին ու լիարժեք իծում եմ այդ բանը, իդեան։ Եվ Մուշեղ ջան, ասենց ասեմ, որ մենք խոսանք հակխոսանք, որովհետեւ իսկապես հետաքրքիր է ու իսկապես կպնող է թեման, բայց կուզեմ, որ մի հատ էլ վերջում ցենց ամփոփիչ քո կարծիքը, էլի քո վիժնը, որ ժամանակակից, ասում, երիտասարդները, ովքեր որ հետաքրքրված են հենց IT ոլորտով, հենց IT ստարտափի ոլորտով, ընդհանրապես այդ իրանք ունեն այդ entrepreneurship skill-երը, իրանք ինչ պետք է անեն, այդ մարդկանց ինչ խորհուրդ կտաս, որպես մարդ, որը որ արդեն երկու ստարտափ ունի ու համապատասխանաբար շատ մեծ ոնց որ փորձառության ռյուկզակ ունի իր ուսին, հա, ինչ խորհուրդ կտաս, ինչից սկսեն մարդիկ, ինչ պետք է անեն, ինչին ուշադրություն դարձնեն, կոնկրետ քո փորձառությունը, էլի ոչ թե տենց այն stay foolish, stay hungry, բան։ Իսկ բավարարաբար հիմա IT ասելով մենք չենք հասկանում մենակ developer, ու ես իմ ընկերների հետ ու մետ որ խոսում եմ, տենց առաջի թեման hiring-ն է, որ ինչքան դժվար է, որ hiring չենք կարող անենք, ասենք կես կատակ, կես լուրջ, ինքներս մեկ ասում եմ, դրսում եմ active mart եմ տեսնում, ասում կարա, ասենք ես hire անեմ, էլի, որովհետև L development-ը չի միայն, այսինքն sales, project management, product management, UX, AI, ML, ինձ թվում է վերջիվերջո պետք գա մի օր, որ դու երբ որ գնում ես ինչ-որ տեղ սովորելու, այդ ընտրությունը կատարում ես, հա, որոշակի առումով նաև այդ պրոյեկտը սկապագայի հետ, օրինակ մենք երբ որ սովորում ենք, մենք չգիտենք, օրինակ ոնց ենք, ես երբ որ մաթեմատիկայի ֆակուլտետում սովորում եմ, ես անկեղծ չէի կարող ասել, այ ես սովորում եմ, որ անեմ իմ հաջորդ քայլը սա։ Հիմա ես կերազա ես հիմա մաթեմատիկայի ֆակուլտետում սովորեմ, որտեղ ես միանգամից գիտեի, որ ես կարամ դառնամ շատ լավ մեկ ML ինժիներ։ Բավականին շատ գումար աշխատեմ ու պարտադիր չի, օրինակ բոլորը մտածեն ստարտափ հիմնելու մասին, կարաս դու գնաս ինչ-որ մի հատ կոմպանիում, լինես CTO կամ լինես ինչ-որ գծի պատասխանատու, շատ ավելի մեծ օրինակ entrepreneurship-ի բանը չկամ կոմեջ, բայց կար օրինակ շատ լավ technical, այսինքն ինչա պետք է անել, ինձ թվում է, պետք է բացել օրինակ ինչ-որ մի հատ աշխատանք staff AM-ը ու նայել ասենք ինչ են մարդիկ ման գալիս։
Հետո փորձել մի հատ Titan-ը վերցնել ու Google-ել, հա, ասեմ product manager, ի՞նչ է product manager-ը, UX design, QA, հասկանալ ի՞նչ է, մի հատ տեսնել որն է մի փոքր հոգեհազատակ ես ու ինչ-որ բաներ փորձել անել վերջ-վերջով, այսօր այնքան անվճար ռեսուրսներ կա, որ կարելի է մի հատ մի օր ժամանակ տրամադրել, հասկանալ ու QA ի՞նչ է, կամ product manager-ը ի՞նչ է, ու եթե դու զգացի, որ քեզ հոգեհազատ է, հաջորդ կարելի է արդեն հասկանալ ոնց կարաս դա սովորես, առանձին թեմա է, բայց ինստումա էլի կարելի է սկսել ծառայությունը դեռ այդ պետք է դառնա ինստիտուցիոնալ, որ այդ ամեն ինչը նաև օգնեն համասարանները կողնորոշվես, ինչի հենց իմաստն է համասարանի, հա, որ քեզ տանում են, դու գնում ես, մի տարի սովորում ես, երկրորդ տարի տողությունը ընտրում, զարգանում ես, դա դեռ չի աշխատում, բայց գոնե դու քեզնով կարաս որոշակի առումով այդ ամեն ինչը դու քո մեջ ճիշտ գտնես։ Կներես, օրինակ հենց երեկեր թե մի քանի օր առաջ հայտարարվեց, որ ֆիսպակը, համասարանի ֆիսպակը սկսել են machine learning բաներ, այսինքն երկու ուղղություն կար, IT based ուղղություն կար, որոնք որ այս տարվանից այդ ֆակուլտետները վերապատրաստում են իհարկե, ես վստահ եմ, որ դեռևս իրանք այն մակարդակի չեն լինելու, որ իրանք գործնական կիրառելի այսպես հմտություններ տան, բայց դա process-ները օրինակ CRISPR-ն կանում են, մատեղ լաբորատորիա են բացել ու այդ շատ լավ use case-ը էլի, որ արդեն success բանը startup-ը փորձում է իր պահանջվող կադրերին արդեն այնպես ոնց որ seed stage-ում, հա, սաղմնային վիճակում բերի, էլի, այնպես որ այդ մասով էլի ամբողջ հաշնակ։ Կարևոր է, որ վերջ-վերջո համասանները պետքա սկսեն մրցակցել իրար հետ։ Ու ինչ որ համասան պետք է ասի գիտես ինչ, եթե դու իմ մոտ, որտեվ վերջորդը համասանը ինչի մոդելը որն է, չէ, ուսանողը գայսա վճարի, որ սովորի, հիմա ինչի վճարի X համասանը, այլ ոչ Y-ի, դա իմ պատկերացումն է, որ պետք է մրցակցություն լինի, ու համասանը պետք է վաճարի այդ իդեան, որ եթե դու իմ մոտ սովորես, օրինակ դու սովորես SS, բայց որ ամենակարևորն է, օրինակ CRISPR-ի պարագայում բազա չէ, որ հավանականությունը մեծանում է, որ եթե դու սովորես այդ համասանում եւ այդ ֆակուլտետում, դու հավանականություն մեծ կնի, որ կընդունվես այդ կազմակերպություն։ Ու այս մոդելը շատ ավելի վաղ սկսել էր կիրառել Synopsys-ը, շատ շուտվանից, եթե ճիշտ եմ հիշում, ու դա լավ է, ու երբ որ դա սկսի արդեն բոլոր համասանները սկսեն որոշակի առումով համագործակցել տարբեր ուրեմն կազմակերպությունների հետ, այնտեղից պատվերով պրոյեկտներ վերցնեն, ու այդ ամեն ինչը կպնի իրար, ինձ թվում է արդեն ընդհանուր բանը կսկսի աշխատել վերջերջով, որտեվ համասանը կհասկանա, որ ինքը լինի մրցունակ, ինքը ինչ պետք է արտադրի, ինչ մասնագետ, եւ իստումա, երբ որ կա մրցակցություն, ամեն ինչ ընդնում է իր տեղը։ Մարդն իմանա, որ ինքը այդ փողը ծախսում է որպես ներդրում, դա ներդրում է, ես ներդրում եմ այդ գումարը, որ ես հետո գործ ունենամ։ Ոնց է, չէ՞, մենք այդ լիքիկը գովտաս ուսումնական կենտրոնին հենց այդ մտքով։ Համասարան առավել եւս, էլ է 4 տարին են լավագույն տարիննա, որ դու կարաս սովորես, դու տա լինի համար ներդրում, դու ներդնես, իմանալով դու անում ես սրա համար, ինստիտուտը մնացած ամեն ինչ, ու այո, հիմա սկսել է process-ը, CRISPR-ը այնս լավագույն օրինակներից է, որ startup-ը այնքան աճի, որ արդեն ինքն է անում, այդ թույնն է, էլի գիժականը դա, ու ինստիտուտը այդ վարակիչ կլինի, հույս ունեմ, այստեն էլ կանեմ։ Ես հույս ունեմ, ես վստահ եմ։ Լավ, Մուշեղ ջան, շատ շնորհակալություն, ես նայում եմ Facebook-ում, մեզ տենց լիքը ողջույններ են ուղարկել, Անուշն էլ գրել է բարի երեկո, կարծես լավ հուշացել եմ, չէ Անուշ ջան, չես հուշացել, լավ է ժամանակին։ Շնորհակալություն Մուշեղ ջան, իշխապես շատ հետաքրքիր էր, ես վստահ եմ, որ մենք շատ շուտով էլի լավ նորություններ կունենանք Եվրոմերսից եւ Դուորքից, վստահ եմ, որ մենք ունենանք նաև լավ ապակա հենց տեխնոլոգիական Հայաստան ու ստարտափ Հայաստան ունենալու տեղծանկյունից, որտեվ ամեն օր, ամեն անգամ նոր մարդու հետ խոսալուց իմ մեջ այդ վստահությունը ավելի ամրապնդվում, շնորհակալություն քեզ, որ մասնակցեցիր։ Ես եմ շնորհակալ, Արտակ ջան, շատ հետաքրքիր, հետո մի հատ հետ կտամ նայեմ, տեսնեմ։ Վելեմը բան ասացի թե չէ, հուսով եմ գոնե այդ փորձից կիսկած բաները իրանք ոնց որ թե ճիշտ են միշտ լինում։ Ես անում խասյատ ունեմ, ընթացքում սենց գրում եմ,
ուսնես նկարում եմ, այտենց եթե ինչ-որ մի բան գրվել է, ուրեմն հաստատ կար, պելու կար։ Շատ շնորհակալություն Նուշեր ջան, քեզ հաճելի երեկո, Ժոր ջան, ձեզ բոլորի դեր շնորհակալություն, որ եթերում էիք, մենք կհանդիպենք եկող երկուշաբթի և էլի մենք կունենանք լավ ու հետաքրքիր հյուրեր։ Հաջողություն։ Հաջողություն։